Հանգիստ շնորհքուն եք ձեզ։ Հասկացում եք ես ոչ մեկ չի հասկացում։ Շատ լավ են հասկացում։ Ձեր լիազորությունները չհասնեն։ Պարոն Մոհանյան, ձերքը չբարձացնես։ Ո՞նց ով ոչ ուժը, դու ես առաջին ձերքը։ Ձերքը հա, դուք եք առաջին։ Ձեր չափի մեջ։ Չափի մեջ։ Բացի ձեր մոտ եկա Google-ով բացեք։ Հիմա ես չեմ կարող բացեմ։ Ո՞վ է։ Այն շատ կներեք, օրենքի 22-րդ հոդվացի 6-րդ կետը անընդհատի համար է։ Կոնկրետ պահին կիրառությունը ենթադրում է հենց այս պահի համար որոշում։ Ժամանակավոր օրենքը որոշ ո՞նց։ Այո։ Այսինքն դու կարող ես մի շաբաթ առաջել այդ նույն օրենքը բերել իր դեմ։